ամենաակտիվ ակումբն է սա, եւ մենք մեծ սիրով իհարկե միշտ եկել ենք ձեր ակումբ։ Սա էլ առիթ է լավ ընտրությունների մասնակցելու ժամանակահատվածում ներկայացնելու ծրագրեր, գաղափարներ, որոնցով մեր կուսակցությունը առաջնորդվում է։ Ինչպես գիտեք, մենք 16 թվականին ենք ստեղծվել եւ սա մեր առաջին ընտրություններն են եւ ցուցասած առաջի փորձն է մասնակցել նման մեծ իրադարձության եւ այս ընթացքում բավականին համակիրներ, բավականին մեծ թվով մարդիկ մեզ իրենց աջակցությունն են հայտնել եւ հասկանալով, որ պահը պատմական է, մենք որոշեցինք մասնակցել ընտրություններին եւ մեր ուժերը փորձել։ Անկեղծ ասած, յուրաքանչյուր կուսակցություն, որը հայտ է ներկայացրել լինելու քաղաքական ուժ, այդ կուսակցությունը պետք է մասնակցի ընտրություններին։ Բայց մենք այս մասնակցությունը չենք դիտարկում իհարկե օլիմպիական սկզբունքով մասնակցելու համար, այլ մասնակցում ենք իրականում հաղթելու համար, մասնակցում ենք արդյունքներ ունենալու համար, եւ ամենակարևորը նպատակ ենք դրել օգտակար լինել մեր թիմով, մեր ներկայացուցիչներով Երևան քաղաքին։ Սա է պատճառը։ Մի քանի կարևոր կետեր, հա, դուք ասացիք։ Այո։ Ինչպես գիտեք, մենք մեծ ինչ-որ ծավալուն ծրագրեր չենք հրապարակել, որովհետև փորձը ցույց է տալիս, որ մեր քաղաքացիները առաջերթին նայում են առաջի համարի խոսացածին, առաջի համարի կենսագրությանը, նայում են ով է այդ մարդը եւ թրուցիկ նաեւ լսելուց բացի անդրադառնում են ինչ-որ կետերի, հա։ Արտակ Ավետյանը մեր տեխնացում ներկայացրել է 10 կետեր, ամենտեղ կա այդ 10 կետերը եւ համացանցում եւ մեր տպագիր նյութերում 10 կետերը վերաբերվում են տարբեր ուղությունների, դա առաջերթին քաղաքի համատարած կանաչապատման ծրագիրն է, որը մենք կարծում ենք, որ իթիվս այլ հարցերի, եթե այլ կուսակցություններ, քաղաքական ուժեր այդ հարցին մոտենում են, իթիվս այլ հարցերի, մենք այդ հարցը դրել ենք առաջնային ոնց որ կետի վրա եւ ցանկություն ենք հայտնում Երևան քաղաքի կանաչապատման հարցը իրականում դարձնել թիվ 1 խնդիր, որովհետեւ բոլոր հարցերը չեն, որ միայն լուծվում են ասֆալտի կամ չգիտեմ վերելակների կամ մյուս հարցերի շուրջ։ Երևանը ունի առողջության խնդիր եւ առողջության խնդիրը գալիս է առաջին հերթին բնակլիմայական եւ այն բնապահպանական պայմաններից, որը պետք է լինի Երևան քաղաքում։ Մենք իհարկե առաջարկում ենք նաև վերգետնյա եւ ստորգետնյա նոր տիպի հարճապոնիայի մոտեցումներ, մեթոդներով եւ փորձով կայանատեղիների ստեղծում, որը կարող է բերել մեզ կենտրոնի բեռնաթափմանը, կարող է բերել խցանումների խնդիրների լուծմանը։ Առաջարկում ենք խելոք սվետաֆորների կիրառումը քաղաքում, արևային պանելներով աշխատող տարբեր ուրեմն ենթակառուցվածքների զարգացումը, այսինքն այլընտրանքային էներգիայի կիրառումը Երևանի կառավարման ոլորտում եւ առաջնային դեր ենք տալիս դրան։ Առաջարկում ենք, որպեսզի լինեն այգիներ կամ լինեն տարածքներ, որտեղ մեր երիտասարդությունը անվճար կարող է իր ժամանցը անցկացնել, լինեն հարմարավետ այգիներ, որտեղ կարող են մեր տարեցները այդ ժամանակ անցկացնել, ավելի քիչ լինեն այդ կաֆեները եւ չգիտեմ վճարովի վայրերը, որտեղ մարդիկ կարողանան իրենց թույլ տալ հանգստանալ։ Դա Երևանի ապագա մեր պատկերացումների մեջ է մտնում։ Ինչու՞ չէ նաեւ ունենք ծրագիր կապված կոնկրետ ինչ-որ մեկ տարածքի ստեղծմանը այգու, որը կենթանիների սիրահարների համար կլինի, որ մարդիկ կարողանան իրենց կենթանիներին առանց որևէ մտահոգության տանելը տեղ եւ զբոսնել, որովհետեւ Երևան քաղաքում նման խնդիր կա եւ մենք այո, թափառող շների խնդիրը մենք տարբեր ակտիվիստների հետ ենք հանդիպել, տարբեր մարդկանց հետ եւ գտնում ենք, որ նույնիսկ այդ խնդիրը կարեւոր խնդիր է Երևան քաղաքի համար։ Բայց անդրադառնալով կանաչապատմանը, անդրադառնալով ճարտարապետական տեսքին Երևանի, մենք կարծում ենք, որ այո, Երևանը պետք է ունենա իր ուրույն մշակութային ճարտարապետական տեսքը եւ որևէ ձեւով պետք է չկորցնի իր դիմագիծը։ Դրա համար պետք է ստեղծել հանձնաժողովներ, պետք է ստեղծել հատուկ մարմիններ, որոնք առավել ուժեղ վերահսկեն այդ ամենը, քան մինչ օրս եղել է։ Վերացվածը, եթե կարող ես հետ բերել, պետք է հետ բերես, եթե չես կարող հետ բերել, օրենքի ուժով պետք է պատասխանության ենթարկեն այդ վերացողները։ Օրինակ բազմաթիվ կենտրոնում հիմնականում բնակելի շենքերի տանիքներում կցակառույցներ են կառուցված։ Դուք
Ուրեմն ասեմ ձեզ, եթե սեյսմիկ եզրակացություն տվող կառույցները կտան եզրակացություն, որ այդ կիսակառույցները կամ կցորթային կառույցները վտանգ են իրենցից ներկայացնում, միանշանակ այդ հարցը պետք է լուծել շատ կտրուկ, որովհետև դա մարդկանց կյանքի եւ առողջության վնասող խնդիր է։ Իսկ եթե եզրակացություն կլինի, որ այդ խնդիրը չի խոչընդոտում սեյսմիկ անվտանգությանը, մարդիկ արդեն սարքել են, դա այն ժամանակ էր պետք դրա մասին մտածել եւ միայն տեսքի համար քանդել մարդկանց ստեղծածը, ես կարծում եմ սխալ է։ Ձեր հարցի համար հետ կապված ծրագիրը կարծես երկի կրկնությունը ունի, հա, երկի ծրագրի կրկնությունը, խելացի լուսավորներ, դե բոլորն էլ կանաչապատման մասին խոսում են, մենք չենք ասում դա մեր կրկնությունն է, խնդիրներ կան, որոնք բոլորն էլ անդառնում են, բայց մեր տեսակետը, մենք հրապարակել ենք դրա մասին, դա ավստրիական փորձն է, Վիեննա քաղաքի փորձն է, որը չգիտեմ իրենք ինչ սցենար են կամ ինչ տարբերակ են առաջարկել, մենք կոնկրետ ավստրիական փորձն ենք հրապարակել եւ ցանկանում ենք դրանով շարժվել, դա ոչ միայն այդ խելոք սվետաֆորների խնդիրն է, այլ նաեւ միջազգային տարբեր կառույցներ կան, ովքեր կարողանում են մոնիտորինգ անցկացնել եւ այդ մոնիտորինգի հիման վրա ստեղծում են կառավարվող մեկ կենտրոն, որը կարողանում է վարկյանները հաշվելով եւ ամեն ինչը էլեկտրոնային, ասենք, տարբերակով հա վերահսկել ամբողջ process-ը։ Դա մասնակիցների հետ մենք քննարկել ենք, միջազգային փորձը իրենք ուսումնասիրել են, ներկայացրել են, մենք ոնց որ ասած, այդ փորձի հիման վրա ենք ելնում եւ եթե ցանկություն կա, կարող եք կարդալ, մենք պաշտոնապես հրապարակել ենք այդ տեսակետները հենց ավստրիական փորձից ելնելով։ Մասնակցել հարթելու համար նշեցի, այսինքն ձեզ համար նպատակը որ 50-51-ը թե ուղղակի անցողի շեմը հաղթահարել արտադրողությունը։ Մեր համար մեր նպատակն է ոչ միայն անցողի շեմը հաղթահարելը։ Մեր նպատակն է, որպեսզի մեր մասնակցությամբ կարողանանք օգուտ տալ Երևան քաղաքի կառավարմանը, զարգացմանը եւ բարգավաճմանը։ Մենք որևէ մեկի հետ չենք բացառում մեր համագործակցությունը, հա, ասենց ասեմ, որովհետև նման մոտեցումներ չունենք։ Մենք սևերի եւ սպիտակների չենք բաժանում մեր երկիրը։ Եթե դուք ի ժամանակ հայտարարում եք, որ ով մեր հետ չի մեր դի բանը, եթե հայտարարության համար չի, ես կարճ անդառնամ։ Ես կարճ անդառնամ այդ հարցին, շատ կարճ, ես կարծում եմ այսօրվա մեր օրակարգի ամենակարևոր հարցերից մեկը, հա, մեր հասարակության ուզող այդ հայտարարությունն է։ Նախ մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր տիպի բաժանումները Երևան քաղաքը կլինի թե ամբողջ Հայաստանի, դա ընդունելի չէ որևէ մեկի համար։ Անձամբ ինձ համար էլ ընդունելի չէ։ Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս պետք է միանանք, մեր ունկական ձերունկականներ պետք է չլինեն, հեղափոխականներ, հակահեղափոխականներ։ Հասկանալի է, ինչ որ մի պահի մարդիկ ինչ որ մի ձևով մտածում են, իրենց քայլերն են կատարում, կուսակցություն են ընտրում կամ, չգիտեմ, հրապարակում կանգնում ինչ որ բան են գոռում կամ քննադատում են, բայց գլոբալ առումով մենք պետք է չլինենք սևերի եւ սպիտակների բաժանված։ Ասեմ ավելին, այսօր լարված մտնոլորտ է ստեղծված քաղաքում։ Ինչ որ մի բևեր, որը աջակցում է նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին, իրենց մոտեցումներով, հա, քննադատություններ են հնչեցնում այդ վիճակին, ձեր ասածն է։ Այն մարդիկ, ովքեր սատարում են վարչապետին, քննադատություններ են հնչեցնում եւ բաժանարար գծեր են քաշում այդ մարդկանց միջև։ Եվ ոնց որ թե այսօր հստակ երևում է այդ երկու բևեռացված, հա, օլուսների տեսադաշտը։ Մենք այսօր առաջարկում ենք, որպեսզի այդ լարվածությունը թուլանա, մենք ռեֆորմիստների կուսակցությունը առաջարկում է, որ քաղաքը ու մեր երկիրը որևէ մեկը չբաժանի, բաժանարար գծեր չքաշի կարմիրների, սպիտակների, սևերի, սպիտակների, մերոնքականների, ձերոնքականների, հեղափոխականների, ակահեղափոխականների։ Մենք առաջարկում ենք, որ այս լարված մտնոլորտում միակ լուծումը կարող է լինել անհապաղ Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հանդիպումը։
մենք առաջարկում ենք նման ֆորմատի հանդիպում, որպիսի կլոր սեղանի շուրջ այդ հարցերը քննարկվեն։ Դա ռեֆորմիստների առաջարկն է, եւ ես կարծում եմ, որ պատերազմող երկրներն են իրար հետ բանակցում նույնիսկ ամենաթեժ պահին պատերազմների։ Մենք բոլորս հայ ենք, բոլորս նպատակն էլ երկրի զարգացումն է։ Ամեն մարդ տարբեր տեսակի է կարող պատկերացնում դա, կարող է ամեն մարդ ունի իր մոտեցումները, բայց մենք գտնում ենք, որ լուծումներից միակ տարբերակներից մեկը կարող է լինել Քոչարյան Փաշինյան հանդիպում։ Եվ մենք մեր կուսակցությունը ոնց որ ասած հանդես է գալիս այդ առաջարկությամբ այսօր։ Եվ պատրաստ է աջակցել։ Այո, իհարկե, եթե մեզանից ինչ-որ բան հասնում է, մենք պատրաստ ենք կար։ Մոդերատորությունը, քաղաքային, ուրեմն շինարարությունները, ճարտարապետության խնդիրը, մշակույթի արվեստի մասին էլ չեն խոսում։ Այսինքն մենք չունենք տարբեր էլեմենտար բաներ, որ ունեն աշխարհի շատ քաղաքներ, հա, այդ այգիների կուլտուրան, այգիների մշակույթը, որտեղ մարդիկ են ավակվում, ինչ-որ չգիտեմ, բեմադրություններ են լինում, մուզիկանտներ են լինում, տարբեր ոչ հետաքրքիր բաներ են լինում։ Դե Կասկադում Դինո Մոսկվայի մոտ։ Դե ես խոսում եմ այգիների մասին։ Մենք նմանատիպ այգի չունենք, որ մարդիկ այդ ամենը չտեսնեն։ Դա մենք դիմացի այգում այդտեղ միջոցառումներ անելու փոքրիկ բան։ Հավատացեք, միլիոնից ավել բնակչություն ունեցող քաղաքի համար դա շատ քիչ է։ Դրա համար մենք պետք է դրա վրա կենտրոնանանք։ Նաև խոսք է գնում, մենք առաջարկների մեջ ունենք, օրինակ տրամվայի գոնե մեկ գծի վերականգնում, իհարկե նոր տրամվայների բանով, հա, որպեսզի տուրիստական նշանակության համար դա հետաքրքիր բան լինի, հա։ Մենք կարողանանք միտեղ ինչ-որ տենց ոչ թե ճանապարհային տրանսպորտային խնդրի լուծման համար, որտեղ դա արդեն անլուրջ կլինի, այսինքն զուտ տուրիստական նպատակներով դա վերականգնվի, որպեսզի ցուցադրվի, որ Երևանը տրամվայ ունեցող քաղաք է եղել։ Ի դեպ, Երևանը տարածաշրջանի առաջի քաղաքն է եղել, որտեղ տրամվայ է եղել 1913 թվականին, եթե չեմ սխալվում, արդեն գործել է Աբովյան փողոցում տրամվայ, այսինքն տուրիստական նշանակություններով մենք պետք է բոլորը ցույց տանք աշխարհին։ Ես չեմ ասում Երևանի, Երևան, հա, թանգարանի վերականգնման եւ պոպուլյարիզացիայի մասին։ Մենք բոլորս ոնց որ պոլիկլինիկաներից հարցեցին, հենց էլ նույն հարցը տան, որ հյուրը գալի արտասահմանից, տանում են Գառնի Գեղարդ, մաքսիմում Էջմիածին ու Սևան, եթե սեզոնն է լինում կամ Ծաղկաձոր։ Այդ տուրիստների քանի տոկոսն է գնում Էրեբունի թանգարան։ Մարդիկ նույնիսկ չգիտեն տեղը։ Մարդիկ նույնիսկ չեն լսում, որ տենց բան կա։ Բայց մենք առաջնահերթ պետք է ամբողջ աշխարհին ցույց տանք, որ մենք ունենք Էրեբունի, Երևան։ Մենք աշխարհի ամենահին մայրաքաղաքն ենք։ Մենք պետք է դա ցույց տանք։ Մենք չենք անում դա, այսինքն դա ով պետք է անի։ Դա պետք է անի առաջերտին քաղաքապետը։ Կամ քաղաքապետը պետք է ամբողջ օրը լինի փողոցներում, գնա, տեսնի, իր աչքով հետազոտի, վերահսկի, որ իրան չսպասեն այն տեղերում, որտեղ պետք է սպասեն։ Քաղաքապետը պիտի լինի նման մարդ։ Եվ մեր տեխնացում մենք կարծում ենք, որ նման ունակություններ եւ կարողություններ ունեցող մարդ է, որը կարող է դա անել։ Մնացածը կորոշի մեր հասարակությունը, ինչպիսի քաղաքապետ է ուզում ունենալ։ Ավելի պրոֆեսիոնալ, ի դեպ, մի բան էլ ավելացնեմ, մեր տեխնացուն միակն է բոլոր 12 տեխնացուներից միակն է, ով անկուսակցական է եւ քաղաքականությամբ ընդհանրապես չի զբաղվել, ընդհանրապես միակն է, ով կոնկրետ այսօր ղեկավարում է շինարարական մեծ պրոյեկտ, կոնկրետ կառավարում է այդ պրոյեկտը, այսինքն մարդ, ով որ ունի այդ հատկությունները։ Շատերը մեզ հարցում են, ինչով եք դուք տարբերվում, կա 12 կուսակցություն, ես ձեզ ասում եմ, մենք ինչով ենք տարբերվում եւ մեր տեխնացուն ինչով է տարբերվում։ Այսքանը, եթե հարցեր կան, պատասխանեմ։ Ինչով է տարբերվում, ես դրանով, որ շինարարական մեծ պրոյեկտ եկա։ Նաեւ անկուսակցական է։ Նաեւ քաղաքական գործիչ չի։ Երբևիցե չի։ Քաղաքապետը անպայման չի որ լինի քաղաքական գործիչ, մարդ պետք է լինի կազմակերպիչ, հայրենասեր երևանցի։